لا عمرتن نکار مم اولا من من که ما بیلد باتلی ها لوبی و مین کارت خواهی سکسید و من باعت هتر مارگی ماسته بور نایس خواهی این که مز بارا تالیس چوش آرشگای آسوم مگ پید که هنگ روپه وان تازکو مدی سارکینگ این خوش رتو ها لف اولا من هنگ روپه وان تازکو مدی سارکو مگ مینگ ու հետո հենց որ հինգ րոպեն լրանում է, սկսում ենք արդեն ոնց որ բոլոր խաղացողները սկսում են գնահատել հերթով։ Ես հա ուրիշների աշխատանք, ես հետո չեմ պատկերացնում սարքը։ Հա, ես վերջում հիմնական մահավոր բան եմ ստացել։ Կոնը։ Ես հենց նորմալ չեմ էլ սկսել սարք։ Բայց ասենք, ով որնա սարքեթը։ Այսինքն։ Հա-հա, ասենք։ Հատելու։ Իմանանք էլի։ Վերջում եք։ Ես չեմ ուզում քեզ վատ գնալ։ Հանդ հասկանաս, որ պիտի սաղի իմ ճիշտ գնալ։ Ես կարող ընդհանրապես չգնալ։ Այնքան որ նկար եմ։ Խնդանք ուրիշների սարկաստների վրա, չնայած մերն էլ էլ ինձ մի բան չի։ Հիմնականը մեզ տարնակ բան է սարկում։ Հա։ Մեկ էլ ինչը վերաբերվում է բանը, մեր Skype-ը տալում, չէ՞։ Այդ դժվար թե էլի մենք անենք։ Այդ խնդրում ենք, որ չասեք, չարցնեք մեր Skype-ը։ Ոնց էր մեր Skype-ը։ Հա, էլի, այսինքն ձեզ էլի, որ ասեն ինձ Skype-ը դրեք բաթ, որ սաղ մարդիկ իմանան ձեր Skype-ը, դժվար թե դուք էլ դրանց անեք, էլի։ Ես չի գիտեմ ես ինչ քանով ա լուկայի նման, բայց գիտեմ ես ինչ ջարդում։ Բրիգա լուկայի, կր շարք են դույլում։ Ընդհանուր ինձ կարևոր չի ինձ ինչ գնահատեն, ես ենքավոր մնացածի սարկաստներն եմ ուզում տենամ։ Ինձ հետ է ավելի շատ է հետաքրքիր, հա ինձ թվում ուրիշներին էլ է ավելի շատ հետաքրքիր։ Հա՞։ Որ կրենք բաց։ Просто իմը լուպայիմ, ահ, այս ինչ։ Հա՞։ Անչի։ Ու բաց։ Անկապ ա ուղակի։ Սովորական մի հատ քայլ բան։ Հա։ Ո՞նը մի քիչ մեծ սարքի ինձ։ Ա փոքր սարք։ Հա։ Հասկանում ես, ինքը ոչ մի պլյուս չունի։ Կարանք ենք փոխեն գետինը, լծույս դուրմաց են փոխում գետինը ալիք։ Գետինը կարանք փոխեն, մեկ ենչ ու տարնակ եպեքներ կարանք դրին մեր սարկած վրա։ Եդ կանեն ենչ ման չի էլի։ Ասեն սիրուն չի նայվում։ Հա։ Հականում հա։ Մանավանցտ է դժվարդ է այդ պետք կար։ Եթե իհարկե պենց խոշորացման էֆեկտը լիներ։ Այդ Minecraft-ը։ Ըստ մեզ ահագին մաս տեյս կտրելու։ Հնարավոր է, հա։ Դեն հանեմ մի պես։ Ահա, սեպր ծա։ Լավ, ուզի իմա սկսեք վայնել։ Շակի ունա։ Կուշակ ում եմ ունա։ Բս մի բան ասեմ։ Ասա։ Սու ժամացից է լի։ Նեն հին մեզ ժամացից տեզ ինչ եմ։ Հա դե հիմա։ Ժամացից է լ
Ա, մորացա գնահատեմ։ Հա, ես չեմ կարող։ Դու խիփը դի քեզ գնահատել։ Ես քո։ Չես ինչ։ Դա բախտես։ Դամն լավ։ Քո բախտը բերեց։ Էդ իմ բախտը չէր բերի, եթե ես ինձ։ Սի, կներեք, բայց սի։ Լավ, սի, ընդհանուր կարող է։ Ես բան եմ, ես գնահատման մակարդակներ էլի ցույց տամ, որ ամենաբարձրը սուպեր, էպիկ։ Կլաս կարաս դնես։ Նորմալ, նորմալն է, ниже среднего, у верчины да. Բնականաբար։ Ոչ, եթե այն գավնո։ Ինչի ես սրան կդեմ։ Հա, արի սենց անեմ։ Հա, եթե շատ եմ բադ գնահատում, ինչ որ մի խաղացողին բանը իրասարկածը պայթում։ Լավ, արի օբյեկտիվ գնահատենք։ Ու ասենք, լավ, էսի ինչ որ տեղից կարելի հասնեմ լուպա, դրա համար դես իրեն չի սարկել, նորմալնի չի դիքում, դրա համար կդնենք ներս։ Գիտես որ էսի Բայց ես քեզ սուպեր եմ գնահատել, անասն ես որ ես չհասցրի քեզ սուպեր դնել։ Շուտ արա։ Դու անդ խոսում ես քեզ դու, ես ինձ հետա քեր դու ինչ կասես այդ դրա մասին։ Ես օբյեկտիվ եմ գնահատում, դա։ Ես գնահատում։ Ես օրինակ օբյեկտիվորեն էսի չեմ հասկանում։ Էսի օբյեկտիվորեն էսի պարտալ ոնց որ։ Հա, արի գնահատեցի սկի։ Արի սենց անեմ։ Դիմաման եթե մենք չիմանանք այդ բառ ինչ է նշանակում։ Մենք մոտապես պիտի պատկերացնենք էս ինչա։ Ու մենք լավ, էսի հա։ Համարջունյանը, էսի ֆիլացի է, լավ։ Մտքի համար նորմալ։ Ու համը թեման։ Ես մի քիչ շատ խիստ եմ գնահատում, հասկանում եմ։ Ես ինքը ուզում եմ։ Էս ինչին է նայում, էլի ինքից էս հետո։ Լավ բան է դիմանալ, շատ փոքր, լավ մի քիչ։ Չգիտես էս ինչա։ Ոդում է։ Օհ։ Եթե դինա, ոչ թե նա ինքը ճիշտ է ոնց էր հասկացա, դրանով ներս չեմ։ Բայց վարի է տալիս նա։ Օ, էսի ամենացած, էսի համարյա լուպա էր, ինքը կլոր չի գրի ոնց էր։ Քի կոմպի կոմպի մտնի։ Ոչ, դու ես ինձ մոտ ասիր կոմպի։ Ես ոնց չեմ կարա ասել էսի ոնց էր։ Փետուր։ Ինչու՞ չէ։ Վայ։ Լավ, ասենք էս դեպքը ավելորդ էր։ Ниже среднего, да. Դե հիմա երախեն կարացել է սարքը։ Կարևորը գիդի լուպան ինչա։ Ну, ты вообще ոնց էլ հայլի։ Դե կներեք։ Ма Майнкрафտը տենց հնարավորություններ չունի, էլի ես ինչա։ Okay. X, а, լավ, հասկացա, էսի լավն է, էսի նորմալն է։ Հետևը նկարելա։ Հա, հասկանալ եմ։ 30 անգամ։ Ավաչի։ Ես նորմալն եք գնահատեմ, հա։ Ոնց է կկերի երևի։ Եթե իհարկե հասկանա։ Ես սա դա չեմ հասկանում, քի ինչա ուզում։ Դամ։ Դամ, ասեմ դեմինը հասկացան, հետաձգող լուպան։ Հա։ Ովա։ Ով պիտի ելնի հետևին։ Ես էլ չի գնահատեցի, լավ է, ես մի տեսակ հավեսը չունեմ գնում, ես սենց կանում ենք համար մերսացի սարկասներ են նկալ։ Լավ, էսի, ես էլ ալդուպա ծավոք սրտի, ниже среднего, լա։ Չելի, օբյեկտիվ գնահատենք, որտեղ սենց մի քիչ չեսնի չի լինի, էլի սաղինը իջացնենք, յանի մենք գրենք։ Բայց մենք կադրի հետևի արկի հետ ենք անում։ Հա, ես էլ չալ մարդիկ ինձ։ Հա։ Ես այն ниже среднего и масочка на парень. Хороший мяч. Ну мартикин лава сар. Где ты че так? Ну че? Опять кагает. Ой, я уже так бернет. А, шнара. А, чуть чата, не фартя. Вот так бернет. А, кани мне его. Не фартя, не ли офкалец. Эси. Эси кэлец. Эси кэлец. Дина амар ес мейкбэк я астафу ман, нели ес тафиц. Դե հիմա հիասթափաստել տեղ ունի։ Ես միջը պարտքով եմ ասում։ Մնացածը հետո է, ուրիշ վիդեոներ։ Եթե կլնեն էլի ուրիշ վիդեոներ, մենք 4 ամիսը մեկ ենք վիդեո գցում։ Լավ, դե ինչ ասեմ, չի գիտեմ, ես ձեզ նկարում եմ։ Այո, ես ձեզ կնկարեմ, իսկ Լավ, եթե ձեզ այս խաղը դուր եկավ, հետաքրքիր էր, կոմենտներում գրեք, մենք կշարունակենք էլի ես նկարել, գցել YouTube-ի շիթում, որ ես իրեն այդքան հետաքրքիր էր, բայց փորձը փորձանք չի։ Հա, փորձանք չի էլի։
գոնե մի հատ վիդեո կարելի է, էլի արդեն 7 ամիսա չենք գցել, էլի ասին գոնե մի հատ վիդեո գցենք, որ իմանանք, որ չենք մեր։ Քանի ամիսա? 7 Դուրջ? Հա Նորմալ է, չէ։ Հա, դե ինչ ասեմ, եթե ձեզ դուր եկավ վիդեոն, չմոռանաք լայք տալ, էլի գրանցվեք մեր ալիքին, որպեսզի հետևեք հետագա վիդեոներին։ Շնորհակալություն շարության համար, հաջողություն։